2001 թվականին, երբ Հայաստանը նշում էր քրիստոնեությունը որպես պետական կրոն հռչակելու 1700-ամյակը, Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ ստեղծվեց երիտասարդական գրասենյակ, որի նպատակն էր ակտիվացնել երիտասարդության ներգրավվածությունը հայ եկեղեցու կյանքում։ Տարիներ անց այս կառույցի հիմքի վրա ստեղծվեց ՀՀՄ, հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորումը։ 25 տարիներ շարունակվող առաքելություն դարձավ ՀՀՄ-ը մեր Սուրբ Եկեղեցու կյանքի մեջ, գլխավորությամբ Վեհափառ Հայրապետի եւ օրհնությամբ եւ քաջալերանքով, եւ գրեթե մեր բոլոր թեմական կառույցները շատ գործունյա, նաեւ եւ հստակ ուղեցույցով իրենց աշխատանքը, իրենց մասնակցությունը բերին ՀՀՄ-ի ծիրէն ներս կազմակերպվող բոլոր ձեռնարկներուն։ Վստահաբար նոր ժամանակներու հետ նաեւ կան նոր մարտահրավերներ, որոնց եւս պիտի պատասխանենք, եթե կուզենք, որ ՀՀՄ-ը շարունակե դառնալ եկեղեցու կյանքի մեջ իրապես մշտապես նոր ավիունը, նոր եռանդը եւ նոր տեսիլքներու եւ հորիզոններու առաջնորդող ներկայությունը։ 2007 թվականին արդեն պաշտոնապես հիմնադրվեց գրասենյակը եւ տեղակայվեց Երևանի սրտում Սուրբ Աննա եւ Կաթողիկէ Սուրբ Աստվածածին եկեղեցիների հարեւանությամբ։ Երիտասարդությունը եկեղեցու կյանքի մեջ եկեղեցու առաքելությունը եւ անոր շարունակականությունը ապահովող, ապրող, շնչող ներկայությունն է։ Եւ եկեղեցին, որ հաւատացյալներու ներկայությունն է, իմաստությունը պիտի ունենա շարունակաբար ուղղորդելու, առաջնորդելու երիտասարդությունը, որպեսզի երիտասարդությունը եկեղեցու կյանքի մեջ, խոսքը միայն քարեղեն եկեղեցու մասին չէ, բայց ապրող եւ շնչող հաւատացելոց համայնքի կյանքի մեջ պիտի զգա, որ իրեն կտրուի պատասխանատվություն, կհարգուի նաեւ իրենց իմաստությունը, կհարգուի նաեւ իրենց աշխատանքը, ծառայությունը։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի հովանու ներքո գործող ՀՀՄ-ը այժմ կայացած կառույց է իր կենտրոնական եւ տարածաշրջանային գրասենյակներով, որոնք գործում են այնտեղ, որտեղ գոյություն ունի հայ առաքելական եկեղեցու թեմ, Հայաստանից մինչեւ Ավստրալիա, Հյուսիսային Ամերիկայից մինչեւ Ծայրագույն Արևելք, բոլոր մայրցամաքներում։ 2018 թվականից ես ՀՀՄ-ի մեծ ընտանիքի մի մասնիկն եմ դարձել։ Սկզբում այստեղ կամավորությամբ էի զբաղվում, որպես կամավոր օգնում էի աշխատանքներում։ Տարիներ անց հայտնվեցի Արագածոտնի թեմում արդեն որպես երիտասարդաց միությունների, Արագածոտնի թեմի երիտասարդաց միությունների պատասխանատու։ Այս ընթացքում նաև մասնակցել եմ ՀՀՄ համահայկական ուխտագնացությանը, որը մեծ դեր է ունեցել իմ կյանքում։ 2019 թվականին ՀՀՄ-ում աշխատանքները նոր թափ ստացան։ Կառույցը կառավարման ավելի արդյունավետ, ժամանակակից մոդել ներդրեց։ Այս ռազմավարական ու հայեցակարգային փոփոխությունները արդիականացրեցին ՀՀՄ-ի գործելաոճը։ Ռազմավարական նոր ծրագրերը հիմնականում ուղղված են երիտասարդի հոգևոր կրթությանն ու կարողությունների զարգացմանը։ ՀՀՄ-ականների համար սպասված են դարձել աստվածաշնչային բանալիներ, ուխտի նորոգում Սուրբ Էջմիածնում, ճանաչիր ինձ երիտասարդ, բարի կիրակի եւ մի շարք այլ ծրագրեր։ Իսկ համայնքը եւ երիտասարդը, սոցձեռներեցություն, գաղափարի գեներացում, երիտմոտիվացիա, մտքի տրանսֆորմացիա, թիմային աշխատանք, քրիստոնեական երիտասարդական ոչ ֆորմալ դասընթացներն ու աշխատարանները օգնում են երիտասարդին զարգացնել կարողություններն ու ինքնադրսևորվել։ ՀԵՀԵՄ-ը կոչված է երիտասարդների միջոցով տարածել քրիստոնեական հավատքն ու ազգային արժեքները։ Այս նպատակին ուղղված կառույցը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում Հայաստանում եւ Սփյուռքում։ Կազմակերպվում են հոգեւոր մշակութային միջոցառումներ ու համաժողովներ, աշխատարաններ, որոնք ինքնաճանաչողության եւ ինքնադրսեւորման հարթակ են դառնում երիտասարդի համար։ Քանի որ երիտասարդությունը անընդհատ փոփոխվում է, կարծես թե իհարկե ինքը որպես կառույց կայանում է, բայց անընդհատ նոր աշխատանք է տարվում, որտեղ երիտասարդության հետ կարելի ասել զրոյից մինչև այդ հասնում է այդ պահին, նորից փոխվում է եւ նոր երիտասարդներ են գալի։ Եվ աշխատանքը նոր ժամանակներին համապատասխան նոր աշխատանք է տարվում ՀԵՀԵՄ-ի կողմից։ Եկեղեցասեր երիտասարդաց միությունը հայրենիքից դուրս կապում է քեզ հայրենիքի հետ, որովհետև արտերկրում դու այլ կապ չունես։ Միակ բանը, որ քեզ կապում է քո հայրենիքի հետ, դա եկեղեցին է, հավատքը եւ անշուշտ ՀԵՀԵՄ-ը, մասնակցելով գրեթե ամենամյա ուխտագնացություններին, վերադառնում ես Հայաստան, ունենում ենք տարբեր այցելություններ, սրբավայրեր, թրեյնինգային ծրագրեր, որոնք նաև քեզ հնարավորություն են տալիս նոր գիտելիքներ ձեռք բերելու, որոնք հետագայում կիրառում ես քո թեմում երիտասարդների հետ։ ՀԵՀԵՄ-ի գործունեությունն է ներկայացնում ամենօրյա թարմացվող եռալեզու կայքը՝ ֆեյսբուքյան, ինստագրամյան, տելեգրամյան եւ յութուբյան ալիքները։ Այստեղ լուսաբանվում են թեմական երիտասարդաց միությունների եւ ՀԵՀԵՄ գրասենյակի գործունեությունը։ ՀԵՀԵՄ-ի ծրագրերից ամենասպասվածն ու առանցքայինը իհարկե դեպի հայրենիք եւ Սուրբ Էջմիածին կազմակերպվող պարբերական ուխտագնացություններն են, որի ընթացքում հարյուրավոր երիտասարդներ աշխարհի տարբեր երկրներից մեկտեղվում են Հայաստանում։ Այդ օրերի ընթացքում նրանք այցելում են պատմական սրբավայրեր, լինում են հայրենիքի տարբեր անկյուններում, նոր ծանոթություններ են ձեռք բերում, ապրում ճամբարականի կյանքով։ Մենք որպես Լոսի քաղաքացիներ, մենք բոլոր ամբողջ Կալիֆոռնիայի ու ամբողջ Արևմտյան Ամերիկայի հետ երիտասարդաց միության անդամների հետ կապ ունենք։ Այդպես չի, որ մենք իրարից հեռու ենք զգում, ինչ որ մի ձևով այդ քաղաքների տարբերությամբ, այդ հեռավորությամբ, որովհետև միշտ տարվա ընթացքում կարծեք թե մի 5 հատ առիթ է ստացվում, որ մենք իրար հետ միանանք եկեղեցիներում կամ ճամբարում կամ ուղղակի հանդիպելու, իրար այցելելու ու այդպես մի Արևմտյան Ամերիկայի ընտանիք ենք, այսինքն հեռավորությունը մեզ չի խանգարում։ Մենք ունենք այնպիսի հնարավորություն ուսումնասիրել հայոց լեզուն, ուսումնասիրել պարերը հայկական, երգերը, եւ սա մեր հնարավորությունն է պահպանել ինքնությունը գտնվելով տնից հեռու։ Այս տարիների ընթացքում ՀԵՀԵՄ-ը գործընկերություն է հաստատել հասարակական, պետական, ուսանողական եւ երիտասարդական տարբեր կառույցների հետ։ Դրանք օգնել են նոր ծրագրեր իրականացնել, ընդլայնել ՀԵՀԵՄ-ականների շրջանակը։ Հայրենիք եւ սփյուռք իրականություն իրար մէ անկարելի է բաժնել։ ՀԵՀԵՄ-ը կը դառնայ ամուր եւ անսասան առաքելութիւն, կառոյց, հոգեւոր կառոյց, երբ հայրենիք եւ սփյուռք ապրող ՀԵՀԵՄ-ի ողջ կազմը միասին կը գործեն, որովհետեւ ՀԵՀԵՄ-ը մէկ մարմին է։ Մենք չենք կրնար երկու առանձին որպես միաւորներ ներկայացնել ՀԵՀԵՄ-ը։ Հոն է արժէքը, հոն է իմաստը ՀԵՀԵՄ-ի առաքելութեան, որովհետեւ մենք կը միտինք նաեւ մշտապէս քով-քովի բերել ՀԵՀԵՄ-ի ողջ անդամակցութիւնը։ Եւ այդ եղած է նաեւ նպատակը անցնող 25 տարիներու ընթացքին՝ երիտասարդները ուղղորդել դէպի մայր հայրենիք, որպէսզի միմյանց հետ շփման ճանապարհին ճանչնան նաեւ միմյանց, բայց նաեւ քաջ իմանան, որ իրարու հետ աղոթակից դառնալով, միմյանց հետ նաեւ ծառայութեան ճանապարհին եւ դաշտի մէջ գտնուելով, իրենք կը դառնան վաղուան նաեւ հայրենիքը կերտող, հայրենիքը ապրող նաեւ մեր առաջնորդները։ ՀԵՀԵՄ-ի գործունեության առանցքում մշտապես եղել են թեմերի երիտասարդների ու հոգևորականների մասնակցությամբ անցկացվող ատենապետաց ժողովներն ու տարածաշրջանային ֆորումները։ Դրանք ոչ միայն հնարավորություն են տալիս փորձ փոխանակել, այլև ամրապնդում են միասնականության ոգին։ Միացյալ Նահանգներից մինչև Ռուսաստան, սկանդինավյան երկրներից մինչև Ավստրալիա։ ՀԵՀԵՄ ատենապետաց ժողովներն ու տարածաշրջանային ֆորումները այն հարթակներն են, որտեղ ձևավորվել են նոր գաղափարներ ու ծրագրեր։ Մենք մեր գործունեությամբ, յուրաքանչյուրիս նպատակը մեր երիտասարդաց միությունների գործունեության ուժեղացնել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Դա միայն մեկ հոգի չի կարող անել։ Ես որպես Արագածոտնի թեմի երիտասարդաց միությունների պատասխանատու փորձում եմ այն գիտելիքները, որը որ ես ստացել եմ ՀԵՀԵՄ-ում մասնակցելով սեմինարների, գործնական հանդիպումների, փոխանցել այն երիտասարդներին, ովքեր որ մեր թեմում իրենց միություններում, իրենց միությունների կազմում կան, եւ ուղղորդել իրենց, որպեսզի իրենք էլ մասնակցեն ՀԵՀԵՄ-ի կենտրոնական գրասենյակի միջոցառումներին։ Ամեն անգամ Շիրակի թեմում, երբ որ մենք նոր ծրագիր ենք անում, ես հիշում եմ, թե ես որպես երիտասարդ ինչպիսին էի ՀԵՀԵՄ-ում, ինչ էի ուզում տեսնել այնտեղից, ինչ էի սովորում, եւ այդ գիտելիքները, այդ փորձը եւ փորձում եմ հիմա փոխանցել մեր նոր երիտասարդներին Շիրակի թեմում։ ՀԵՀԵՄ-ը փորձում է կամուրջ դառնալ նաև տարբեր տարիքի ու սերնդի ՀԵՀԵՄ-ականների միջև։ Տարիներ առաջ ՀԵՀԵՄ-ին անդամագրված երիտասարդներից շատերն այժմ կայացած մասնագետներ են եւ հայ եկեղեցու թեմերի տարբեր կառույցներում պաշտոններ են զբաղեցնում, նպաստում ու աջակցում են հարազատ կառույցի գործունեությանը։ Մեր ոնց որ առաքելությունը, խնդիրը պետք է լինի ավելի երիտասարդ սերնդին փոխանցելու առաջին հերթին մեր փորձը եւ երկրորդ հերթին ավելի նորարարական, հետաքրքիր ծրագրեր իրականացնելու, որպեսզի կարողանանք ներգրավել ավելի շատ երիտասարդներ։ Իրականում ՀԵՀԵՄ-ը շատ մեծ ուժ է այն առումով, որ երիտասարդությունն է ոնց որ շարժիչ ուժը ցանկացած հանրության, եւ միավորելով հոգեւորը, եկեղեցականը այդ երիտասարդական ուժի հետ, կառույցը ավելի ուժեղ դարձնել։ Շատ լավ էիք պարզել։ Երեկվանից մինչև այսօր բավականին առաջադիմություն կա։ Մինչև ավարտեք, կարծում եմ, որ ամբողջական մի պար արդեն կսովորեք։ Ուրախ եմ, որ այն ինչ որ վեհափառ հայրապետը ինքը իր դեռևս Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդի հանգամանքով քաջալերող եղած է երիտասարդական շարժումը, այսօր նաև որպես հայրապետ հայոց կքաջալերէ, նաև կներշնչէ մեր երիտասարդությունը, որպես եկեղեցու ոչ թե մոտիկ կանգնեն, այլ եկեղեցու մեջ մնան։ Եկեղեցու մեջ մնան որոշակի թերակատարությամբ եւ եկեղեցու առաքելություն վերցնեն իրենց վրա։ ՀԵՀԵՄ-ի ուխտագնացությունները առաջին հերթին հրաշալի առիթներ են, որ մենք հավաքական աղոթքով, հավաքական ուխտագնացությամբ ավելի մոտենանք Աստծուն, ավելի զգանք հայրենիքի ներկայությունը մեր կյանքի առաքելության մեջ, ավելիով ապրինք Սուրբ Էջմիածնի խորհուրդը, ավելիով նաև մեր մեջ զգանք պատկանելիությունը, թե Աստծու կպատկանինք, թե եկեղեցուն կպատկանինք, թե հայրենիքը նաեւ մեզ հրաւիրող մշտական ներկայությունն է, սրբություն սրբոցն է եւ մանավանդ ՀԵՀԵՄ-ի ճանապարհով կը կապուինք մէկս միւսին։ Ես այս պարզ զգացողութիւնը ունեցել եմ անցնող աւելի քան 25 տարիներու ընթացքին, եւ նաեւ պիտի ուզէի ըսել, որ ով ՀԵՀԵՄ-ի կը կապէ իր կեանքը, կեանքով երիտասարդ կը մնայ։ Անկախ աշխարհագրությունից յուրաքանչյուր հայ երիտասարդ ՀԵՀԵՄ-ի միջոցով հնարավորություն ունի ամրապնդել իր կապը ազգային արմատների, հոգևոր ավանդույթների ու մշակութային ժառանգության հետ։ ՀԵՀԵՄ-ը ոչ միայն եկեղեցական կառույց է, այլև շարժում, որ ապագայի հանդեպ հույս և հավատ է ներշնչում։ Մեր սիրելի հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորում, շնորհավորում եմ քո 25-ամյակը։ Մաղթում եմ ամենակարևորը՝ սեր, միաբանություն։ Եվ շնորհակալ եմ, որ այս մեծ ընտանիքի մի մասնիկն եմ։ Անհամբեր սպասում եմ մեր նոր հանդիպումը հայրենիքում և Էջմիածնում։ Շնորհակալ ենք և շնորհավորում ենք։